Հոգի խոսքեր, մարտի 2. Այն խոսքերը, որ ես խոսեցի ձեզ, հոգի են ու կյանք, այս խոսքերն էլ, որ ասում եմ ձեզ, նույնն են, ինչ իմ աշակերտներին ասվածը. Սակայն իմացեք, որ սրանք իբրև վարձատրություն են այն բանի համար, որ դուք առանց միջնորդի փնտրեցիք հոգու հաղորդակցությունը, մինչ նրանք, ովքեր միջնորդի միջոցով են կամենում ձեռք բերել առնչության այս կապը. Երբեք հասու չեն լինի հոգու այն հաղորդակցությանը ու հափշտակությանը, ինչը դուք ճանաչեցիք. Կյանքը, ուրախությունը, խաղաղությունը և բժշկությունը անշուշտ ձերը կլինի. Այս կտեսնեք ու կհասկանաք ձեր իրական առաջընթացի ժամանակ. Սկզբնական շրջանում հազիվ կնշմարեք այն կարողությունները, որ շնորում եմ ձեզ. Հիմա պատկերացրեք, թե որքան լավ պիտի զգար Պետրոսը, երբ տեսավ, որ իր տիրոջ զորությունը իր սեփականությունն է դարձել. Այն ժամանակ, երբ ես նրանց 2-2 ուղարկեցի ավետարանելու և իշխանություն տվեցի պիղծ ոգիների վրա։